Շնորհակալ եմ Տավուշի հարգարժան մարզպետ, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների մեծարգող նախարար, գերաշնորհներ, պետական այրեր, ազգային ժողովի պատգամավորներ, մարզպետներ, հարգարժան դեսպաններ, հյուրեր, ողջունում եմ բոլորիդ, իմ քայլը հանուն Տավուշի գործարար համաժողովում։ Սա մեր հերթական համաժողովն է, 5-րդ համաժողովն է այս կարգի, 5-րդ մարզում ենք մենք անում։ Եվ ուզում եմ խոսել այդ մասին, թե ինչու ենք մենք այսպիսի համաժողովներ իրականացնում, որն է մեր հիմնական և ամենակարևոր նպատակը։ Մեր ամենակարևոր նպատակը անհատական ջանքի խրախուսումն ու քաջալերումն է Հայաստանի Հանրապետության զարգացման գործում, որովհետև մենք համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անհատական ջանքն է այն շրջադարձային կետը, այն շրջադարձային երևույթը, որը Հայաստանը պիտի բարձացնի տնտեսապես, քաղաքականապես և բոլոր առումներով նոր մակարդակի։ Ինչ ենք նկատի ունենում անհատական ջանք ասելով։ Անհատական ջանք ասելով նկատի ենք ունենում, օրինակ, ապագա ռեզորտ ընկերության հիմնադիր Արտակ Չիբուխչյանին, ով մի օր որոշում է, որ Ռուսաստանից պիտի գա Հայաստան, և իր հայրենի Ենոքավան գյուղի լքված գումեր տարածքում ստեղծի մի իրականություն, որը պիտի փոխի և Ենոքավանի կյանքը, և ենոքավանցիների կյանքը, պիտի փոխի Հայաստանի Հանրապետության իմիջը ընդհանուր առմամբ։ Նկատի ենք ունենում Քարահունչ գինետան հիմնադիրների, որովհետև այս մարդիկ գալիս են Սփյուռքից և Հայաստանի Հանրապետությունում ստեղծում են նոր իրականություն։ Ես օրինակ շատ եմ սիրում լինել այդ սրճարանում, այդ գինետանը, որովհետև նրա մուտքից ներս մտնելիս դու հայտնվում ես բոլորովին ուրիշ աշխարհում։ Քեզ համար տարօրինակ գուցե, շատերի համար տարօրինակ անծանոթ, բայց բոլորովին ուրիշ մի աշխարհում։ Անհատական ջանք ասելով նկատի ենք ունենում նաև Հայրապետյան եղբայրներ ընկերությանը, որը այս արդեն երկար տարիներ կառավարում է պարզ լիճը և ստեղծել է բնության և բիզնեսի մի ներդաշնակության մի նոր կուլտուրա, մի նոր երևույթ։ Անհատական ջանք ասելով նկատի ենք ունենում Իջևանցի գործարար Անդրանիկ Ղազարյանի, ով Ուկրաինայում մեծ հաջողությունների հասնելով բիզնեսի ոլորտում հիմա վերադառնում է հայրենի Իջևան և այդ վերադարձի արդյունքում անկախությունից ի վեր առաջին անգամ, ես հույս ունեմ շատ շուտով, Իջևան քաղաքի անշարժ գույքի առաջնային շուկայում կհայտնվի առաջարկ, այսինքն առաջին անգամ Իջևանում մարդիկ հնարավորություն կունենան ձեռք բերել նորակառույց տուն։ Պատկերացնում եք, 1991 բազմաբնակարան շենքի մասին է խոսքը։ Պատկերացնում եք, 1991 թվականից մինչև օրս Իջևան քաղաքում նորակառույց բազմաբնակարան շենք բնակարան չի եղել։ Սա իհարկե ոչ թե զրոյից նոր կառույց է, այլ ըստ էության արդեն լքված շենքի վերանորոգում։ Սա նկատի ունենք անհատական ջանք ասելով, որովհետև փոփոխությունների շարժիչ ուժը իհարկե պետք է լինի կառավարությունը, բայց փոփոխությունների ճակատագիրը որոշողը քաղաքացիներն են և կառավարության ամենամեծ ջանքը, ամենամեծ անելիքը մենք համարում ենք ահա այսպիսի մարդկանց օրինակներ ցուցադրելով, ցույց դնելով քաջալերել ուրիշներին։
Եվ հնարավորությունն է ստեղծել, որպեսզի մարդիկ իրենց տաղանդը բացահայտելու և իրացնելու հնարավորություն ունենան։ Սրա համար իհարկե կարևոր է կրթությունը, սրա համար իհարկե կարևոր է, ինչպես ընդունված է ասել, գործարար էկո համակարգը։ Բայց այստեղ կատարյալ ոչինչ չի լինում։ Այդ մարդիկ, ում մասին խոսեցի, նրանք այդ ամենը ստեղծել են ոչ ամենևին կատարյալ պայմաններում։ Նրանք այդ ամենը չեն արել, որովհետև դա հեշտ էր և ջանք չէր պահանջում։ Ընդհակառակ այդ ամենը արվել է դժվարություններ, բարդություններ հաղթահարել։ Ես հասկանում եմ, և այս գաղափարը առաջին անգամ բարձրաձայնելուց հետո լուր այդպիսի հակադրություն, հակազդեցություն ասեմ, անընդհատ զգացում եմ, որովհետև ասում եմ, այդ կոնկրետ օրինակները, իմիջիայլոց ես ներողություն եմ խնդրում, Հայաստանում մի քիչ էլ ընդունված չի, չէ՞ կոնկրետ անուններով խոսել, նաև այն պատճառով, որ ինչքան էլ թվարկես, ինչ որ մարդկանց կհիշատակես, ինչ որ մարդկանց չես հիշատակի, բայց ես կարծում եմ, ես ներողություն եմ խնդրում բոլոր նրանցից, ում անունը հիմա չեմ հիշատակում, որովհետև այդպիսի օրինակներ էլի կան, բայց կարծում եմ, որ մենք պետք է այդ նոր մշակույթն էլ բերենք, և այո անուններով, հասցեներով այդ մարդկանց մասին խոսենք, այն հին բաներից, տրավմանությունից դուրս գալով, չվախենալով, որ մեկի անունես անգամ հնչեցնես, այն մյուսը կնեղանա և այլն, և այլն, մենք սկսում ենք այս պրոցեսը և բոլորի անունը հնչեցնելու։ Եվ այս ընթացքում անընդհատ, երբ որ այս գաղափարը առաջին անգամ բարձրաձայնվել է, անընդհատ այդ լուր դիմադրությունը կա, որ այդ մարդիկ ինչ-որ փող են ունեցել, ինչ-որ մեկ օգնելա ներդրում արել, մարդիկ տոկոսի տակ են, մարդիկ ես են, մարդիկ չգիտեմ և այլն չեն կարող և այլը, և այլը, և այլը։ Իհարկե սրա մեջ կա մեծ ճշմարտություն, իհարկե այս խնդիրը հաղթահարելու համար կառավարությունը բազմաթիվ ջանքեր գործադրել է և դեռ պիտի գործադրի։ Մենք այսօր խոսում ենք բանկային տոկոսադրույքների նվազեցման մասին, մենք այսօր արձանագրում ենք 125,000 մարդու վարկային պատմությունը, այսպես ասած, սպիտակեցրել ենք, մենք խոսում ենք մոնոպոլիաների վերացման մասին, և այլն, և այսպես շարունակ, բայց հիմա այն մարդկանց կողքին, ում օրինակները հայտնի են, մենք հիմա ցույց ենք դնում նաև այնպիսի մարդկանց, որոնք ընդհանրապես ինչ-որ բան արել են որևէ աղքատությունից ելնելով։ Եվ նաև այս է պատճառը, որ մենք հիմնադրել ենք, արդեն հույս ունեմ հայտնի մեր ժամանակների հերոսը, այդ խորագիրը հեռուստատեսային, ցույց տալու համար, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր էլ կան մարդիկ, ովքեր զրոյից առանց որևէ բան ունենալու, առանց որևէ աջակցություն ունենալու, հասել են կոնկրետ արդյունքների, նրանք պարզապես չեն համաձայնվել, համակերպվել և հանձնվել հուսահատության առաջ։ Էլի չնայած մեր կուսակցության համաժողովի ժամանակ ես այդ մարդկանց մասին խոսել եմ, հիմա էլ եմ ուզում խոսել։ Որովհետև այդ կոնկրետ օրինակները շատ կարևոր են, այո, այդ մարդիկ մեր ժամանակների հերոսներն են և այդ մարդկանց օրինակը պետք է ոգևորի նաև ուրիշներին։ Օրինակ Տավուշի մարզի Սարիգյուղի բնակիչ Դավիթ Եգանյանը այդ խորագրի հերոսներից է, ինչ մի առանձնահատուկ բան է արել, չնայած իրականում առանձնահատուկ է, այս երիտասարդ մարդը արձանագրել է, որ օրինակ կարող է փուռ կառուցել սովորական հացի, փուռ կառուցել, որտեղ տեսել է, որ ինչքան էլ տարօրինակ է Սարի գյուղում, որը անցնում է մայրուղու վրա է գտնվում, տնական հաց առաջարկող չկա ճամփորդներին, շատ պարզ գաղափար, և մի փուռ կառուցելու համար, և մորաքրոջը կամ մայրիկին կամ տատիկին հրավիրելու, որ արի հաց թխի, մեծ ներդրում չի պահանջում, պահանջում է ընդամենը իրավիճակի վերլուծություն։ Նույն տրամաբանությամբ թեյան, հայկական թեյերը հիմնած Աստղի Գալստյանը և նրա ամուսինը Վարդան Հարությունյան, ինչ են արել այս մարդիկ։ Այս մարդիկ տարիներով ճամփորդել են մեր լեռներում, սարերում, հավաքել են ինչ-որ բույսեր,
Հետո սկսել են ըստ ամենայնի իրենք իրենց համար տանը օգտագործել, հետո հասկացել են, որ դա շատ համեղ է, շատ լավն է, կարող է լինել ապրանք, հետո աշխատել են, թե ինչպես դա կարող է դառնալ ապրանք, և ստեղծել են մի բրենդ, որը ես համոզված եմ, շատ մեծ հաջողություն ունի, ու պետք է ունենա։ Երևանցի կավագործ Ռուբեն Գևորքյանը, ով ընդամենը փողոցում մանրավաճառությամբ զբաղված է եղել, նա պարզապես չի համաձայնվել համակերպվել հուսահատության հետ։ Եվ հանգամանքների բերումով իհարկե նաև, բայց սեփական փնտրտուքի արդյունքում դարձել է կավագործ։ Եվ հիմա ստեղծում է գլուխ գործոցներ։ Էնպես չի, որ նա միլիոնատեր է, բայց խնդիրը փողը չի ամենևին։ Փողը ընդհանրապես կարևոր չի, կարևոր նան է, որ մարդը ամեն օր առավոտյան արթնանում է և ինքը գիտի ինչ պետք է անի ինքը, և ինքը օրվա վերջում բավարարված է զգում իրեն, ինքը զգում է, որ ինքը ինչ-որ բան ստեղծեց, ստեղծագործական հաճույք ստացավ, և ինքը գոհ է իր կյանքից, և ինքը խնդիրներին իր առաջ դրած, և ինքը հաղթել է հուսահատությանը, հաղթել են քուչային, որտեղ պետք է ընդունված տրամաբանության համաձայն 30 տարի պպզեր և սպասեր, թե ով պիտի գա իրեն առաջարկի ներգրավել ընտրակեղծարարների կրիմինալ թիմում։ Նա հաղթել է իրականությանը։ Ռիտա Մարտիրոսյանը, ուսուցչուհի, ով Երևան քաղաքում եղել է ուսուցչուհի և որոշել է Երևանից տեղափոխվել Գեղարդ գյուղ և այնպիսի դեղաբույսեր առաջարկել մարդկանց քաղաքացիներին, որ նրանք օրինակ սովորական դեղահաբերին փոխարինող կլինեն, և հաջողության է հասել։ Եվ այսօր մարդիկ հավատում են նրան, հավատում են նրա դեղաբույսերին, և դա դարձել է, ամբողջ ընտանիքը Երևանից հավաքել է, գնացել է գյուղ։ Ի միջալոց այս պատմության մեջ, այս մեր ժամանակների հերոսների պատմության մեջ, մենք մի քանի դեպք ունենք, երբ որ մարդիկ Երևանից տեղափոխվել են գյուղ, չնայած հակառակն է տրամաբանությունը, որ գյուղից պետք է տեղափոխվել Երևան, որ պետք է, որպեսզի հաջողություն ունենա։ Ես էլ եմ այդ օրինակներից։ Ես բակ օրինակ եմ նույն Գեղարքունիքի մարզում կոնյակով և գինով մշակված պանիրների արտադրություն հիմնած Միքայելյանի ընտանիքը։ Երևանում տունը վաճառել են, գնացել են Գեղարքունիքի մարզում, գավառի արծվակար բնակավայրում սկսել են ուղղակի պանիր արտադրել։ Եվ հիմա այդ մարդիկ ունեն որոշակի հաջողություններ, ես համոզված եմ, նրանք այս բոլոր մարդիկ մեծ հաջողություններ են ունենալու, առավել ևս հիմա, որտեվ աշխատանքը չի կարող չբերել հաջողության։ Այն աշխատանքը, որի մեջ դրված է միտք, որի մեջ դրված է տրամաբանություն, որի մեջ դրված է գաղափար, որի մեջ դրված է հայեցակարգ, կոնցեպցիա, ի միջալոց այս բարդ բարի մեջ ոչ մի բարդ բան չկա։ Երևանից եկար գյուղ, ստեղծեցիր պանիր ու մտածեցիր ինչպես յուրահատուկ դարձնել այդ պանիր, որ աշխարհում անկրկնելի լինի այդ պանիրը, մշակեցիր կոնյակ ավելացնես, գինի ավելացնես և ստացար բոլորովին նոր արտադրանք։ Ազատ Թովմասյանի օրինակը, ով Վոլտերմեն դրամապանակների հեղինակն է, ես մարդ ոչ մի բան չի ունեցել, ոչ մի բան, այսինքն կարող է ունեցել, չեմ ասում, նկատի ունեմ, նախնական կապիտալ չի ունեցել, մտածել է, որ այ կարող է ժամանակակից աշխարհում մրցունակ լինել մի այսպիսի դրամապանակ, որը ունի այսպիսի պարամետրեր, և իմանալով, որ կա միջազգային այդպիսի կայք, որտեղ դրվում են գաղափարներ և մարդկանցից խնդրում են ֆինանսական ներդրում իրականացնել, այդ գաղափարը դրել է, և աշխարհի մարդիկ նրան այդ գործում ներդրել են $1,000,000։ Եվ այդ մարդ իր գաղափարով
հավաքել է 1 միլիոն դոլար եւ այսօր Հայաստանում ստեղծել է արտադրություն եւ աշխարհի 135 երկիր է արտահանում իր արտադրանքը։ Ես ուզում եմ հիշատակել նաեւ Սամվել Գասպարյանին, ով Սայլակին գանված որոշել է, որ ինքը կարող է իր մտքով հաղթահարել իր հաշմանդամությունը եւ փայտից պազլներ է պատրաստում, տարբեր իրեր է պատրաստում, աշխատում է մարդը առավոտից երեկոյան, եւ այս աշխատանքի իմաստը ինչի՞ թե նա ինչքան եկամուտ ստացավ, ինչքան փող ունեցավ, այս աշխատանքի իմաստը մարդու ինքնագնահատականն է, մարդու արժանապատվությունը, մարդու հավատը սեփական ուժերի նկատմամբ, մարդու ֆիզիկական վիճակը, որ մարդը ոչ թե պարզած է ձեռքը, ինչ-որ մեկից ինչ-որ բան է աղերսում, այլ մարդը հավատում է իր ուժին, մարդը հարգում է ինքը իրեն և այդպիսով արժանանում է նաև ուրիշների հարգանքին։ Եվ այս ուղությունը եւ այս տրամաբանությունը Հայաստանում ունի հաջողություն։ Ես այսօր ասեմ, որ երեք արդեն այս տարի Հայաստանի Հանրապետությունում կենտրոնական բանկից տեղեկացա, որ այս տարի արդեն պահուստավորված դոլարի ծավալը Հայաստանի Հանրապետությունում հասել է 171 միլիոն դոլարի։ Երեք օրվա ընթացքում 40 միլիոն դոլարով ավելացել է։ Սա ինչ նշանակում, սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում փող է պտտվում, տնտեսության արյունատար երակները բացվել են, եւ մեզ պետք է անհատական ջանքի հաղթանակ, որպեսզի այդ դրամաշրջանառության, տնտեսաշրջանառության, դրամաշրջանառություն ասելով, էլի էստեղ կարևորը դրամը չէ, էստեղ կարևորը աշխատանքն է, այստեղ կարևորը ստեղծագործությունն է, այստեղ կարևորը ինքներս մեզ հավատալն է, մեր երկրին հավատալը, մեր ապագային հավատալը, մեր տաղանդին հավատալը։ Յուրաքանչյուր մարդ տաղանդավոր է, բացառիկ տաղանդ է, յուրաքանչյուրը, երկրագնդի վրա չկա ոչ տաղանդավոր մարդ, Հայաստանի Հանրապետությունում չկա ոչ տաղանդավոր մարդ, եւ մեր կառավարության առանցքային առաքելությունը մարդկանց աջակցելն է, օգնելն է, քաջալերելն է, որ նրանք հայտնաբերեն իրենց տաղանդը, որ նրանք հավատան իրենց տաղանդին։ Այս պահից, երբ որ նրանք հավատացին իրենց տաղանդին, նրանց այլևս ոչ ոք չի կանգնեցնի, նույնիսկ կառավարությունը։ Հաջողություն եմ մաղթում իմ քայլը անուն Տավուշի համաժողովին, եւ շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին, եւ ներողություն եմ խնդրում բոլոր նրանցից, ովքեր արժանի են այս ամբիոնից հիշատակվելու։ Համոզված եմ եւ տեսնում եմ, որ կան էլի բազմաթիվ մարդիկ, եւ այստեղ ուզում եմ եւս մի նրբության մասին խոսել։ Տեսեք, սովորաբար տնտեսության զարգացում ասելով նկատի են ունենում խոշոր բիզնեսը, խոշոր կապիտալը, եւ դժվար է գերագնահատել խոշոր կապիտալի եւ խոշոր բիզնեսի դերը տնտեսության զարգացման գործում։ Բայց Հայաստանի Հանրապետությունում այսպես թե այնպես խոշոր բիզնեսը կայացել է, խոշոր բիզնեսը ինքը իր հարցերը կլուծի, կառավարությունը նույնպես շահագրգռված է, որ խոշոր բիզնեսը հաջողություն ունենա, բայց մեր խնդիրն այն է, որ ձևավորվեն նոր խոշոր բիզնեսներ, մարդիկ տեսնեն այդ ճանապարհը, որ կարող են զրոյից բարձրանալ, ինչքան իրենք ուզեն, բայց նաև ընդհանուր բիզնես միջավայրի համար, նաև արտերկրից խոշոր ներդրումներ ներգրավելու համար պետք է ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետությունը տաղանդավոր մարդկանց երկիր է, պետք է ցույց տալ, եւ նաև տնտեսությունը ուժեղացնելու համար պետք է աջակցել այսպիսի մարդկանց, ընդ որում աջակցել խոսքով, գաղափարով, որովհետև էլի եմ ասում,
Հայաստանի Հանրապետությունում մեզ հաջողվել է հսկայական, անհավատալի քաղաքական փոփոխություններ անել։ Եվ այդ քաղաքական փոփոխությունը մենք արել ենք երկու գործոնով՝ խոսքով և գաղափարով։ Ոչ մեկ թող չթերագնահատի խոսքի և գաղափարի ուժը։ Մենք հավատում ենք գաղափարին, մենք հավատում ենք խոսքին, մենք հավատում ենք մարդկանց, մենք հավատում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է շարունակի իր հաղթարշավը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր այս ընթացքում Տավուշի մարզում, Հայաստանի Հանրապետությունում քարը դրել են քարի վրա։ Նրանք նույնպես մեր ժամանակների հերոսներ են, և մեր ժամանակները հերոսանալու ժամանակներ են, և ես համոզված եմ, հազարավոր, տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ արդեն հերոսացել են քաղաքական ասպարեզում, և համոզված եմ, նրանք հերոսանում են և պիտի հերոսանան նաև տնտեսական ասպարեզում։ Շնորհակալ եմ։